Բեսում արձանն է։ Էս Տավուլ ջան, մեր պատմության ամենամեծ մարդկանցից մեկն է, Կոմիտաս վարդապետը։ Կոմիտասը։ Հա, ճանաչում ես։ Երկիտասին դասատունի սովորացել է Կոմիտասի երգը։ Սպասի։ Արև բացվեց թուխամբերեն, կաքավ թռավ կանաչ սարեն, կանաչ սարեն սարի ծերեն, բարև բերավ ծաղիկներեն, սիրունիկ, սիրունիկ, սիրունիկ նախ շունգաքավիկ, սիրունիկ, սիրունիկ, սիրունիկ նախ շունգաքավիկ։ Ապրես, շատ ապրես, արի։ Ռուբ, ինքը վարդեր շատ ա սիրել։ Վարդեր, չգիտեմ Դավուլ ջան, ինչի ես հարցնում։ Բանջի համարացեց իր Կոմիտաս վարդապետ։ Տես, վարդապետը էդ եկեղեցական կոչում ա, երբ որ քահանաները գիտական աշխատանքներ են անում, իրանք ստանում են վարդապետի աստիճան։ Կոմիտասն էլ իրա ժամանակներում, երբ որ այդքան շատ երգեր ա գրել, գիտես ինչքան։ Չէ, ինչքան։ Հազարից ավել, պատկերացնում ես, հազարից ավել երգեր ա գրել, ու դրա համար ինքն էլ ա ստացել վարդապետի կոչում, այ դրա համար են ասում Կոմիտաս վարդապետ։ Դավուլ ջան, բացի երգահան լինելուց, Կոմիտաս վարդապետը համ էլ շատ մեծ հոգևորական էր, ու շատ մեծ հավատում էր։ Բանջի համար են իրա արձանը դրել ստե։ Որովհետև Կոմիտասը ստեղ ա թաղված, էս իրա գերեզմանն ա։ Ինքը մահացել ա։ Մահացել, չգիտեմ, երևի չէ, իրա նման մարդիկ երբեք չեն մահանում Դավուլ ջան։ Բա որ ինքը մահացած չի, ինչ ա թաղված։ Հարցերիդ պատասխանելը դժվար ա Դավուլ ջան, մեծանաս, ինքդ կհասկանաս։ Մի րոպե, սպասի։ Սպասի, ես ա կգամ։ Ռուբ, Ռուբ, ճիշտ է ասում, չի մահացել Կոմիտասը, արի։ Ես քեզ կզանգեմ, էլի։ Դավուլ, ինչ ա եղել։ Արի, արի։ Դավուլ, էդ ինչ ես անում։ Ռուբ, դու էլ դիր գլուխդ, Կոմիտասը երգում ա։